Բարի երեկո։ Հանրապետության ամբողջ տարածքում արևային օրեր են սպասվում, որոնք ուղեկցվեն սառը հոսանքներով։ Դեկտեմբերի 35-ին կանխատեսվում է առանձտեղումների եղանակ։ Քամու ուժգնությունը նորմայի սահմաններում է վարկյանում 5-ից 10 մետր։ Օդի ջերմաստիճանն առանձնապես չի փոխվի։ Տեղեկանանք դեկտեմբերի 30-ին ինչ ջերմաստիճան է սպասվում մարզերում եւ այսպես իրականում գիշերը կգրանցվի 13-ից 18 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան ցրտից մինչեւ 3 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը 11-ից 16 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան ցրտից մինչեւ 3 աստիճան տաքություն։ Կոտայքի նախալեռներում գիշերը սպասվում է 10-ից 13 աստիճան ցուրտ, ցերեկը տաք է առավելագույնը 3 աստիճանով։ Գեղարքունիքում գիշերը կլինի 11-ից 16 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան ցրտից մինչև 3 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը սպասվում է 5-ից 10 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 7-ից 12 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը սպասվում է 0-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 10-ից 15 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռներում գիշերը սպասվում է 11-ից 16 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 1 աստիճան ցրտից մինչև 3 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերային ժամերին սպասվում է 10-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 1-ից 4 աստիճան տաքություն։ Արարատում գիշերը սպասվում է 10-ից 13 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 1-ից 4 աստիճան տաքություն։ Արմավիրում գիշերը նույնպես 10-ից 13 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին սպասվում է 1-ից 4 աստիճան տաքություն։ Վայոց ծորի լեռներում գիշերը կլինի 11-ից 16 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 1 աստիճան ցրտից մինչև 3 աստիճան տաքություն։ Վայոց ծորի նախալեռներում գիշերը սպասվում է 10-ից 13 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 1-ից 4 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերային ժամերին սպասվում է 0-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 8-ից 13 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռներում գիշերը կլինի 3-ից 8 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 7-ից 12 աստիճան տաքություն։ Արցախում օրը արևային է, գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից մինչև 3 աստիճան տաքություն, ցերեկը 8-ից 12։ Արևածագը Ստեփանակերտում դեկտեմբերի 30-ին կդիտվի 8:14, մարիամուտը 17:38 րոպեին։ Ցերեկվա տևողությունը 9 ժամ 24 րոպե։ Մայրաքաղաքում տեղումներ չեն սպասվում, գիշերը կլինի 9-ից 11 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 1-ից 3 աստիճան տաքություն։ Արևածագը Երևանում դեկտեմբերի 30-ին կդիտվի 8:24, մարիամուտը 17:45 րոպեին։ Ցերեկվա տևողությունը 9 ժամ 21 րոպե։ Այնը տեղեկացնում է, որ Արագածոտնի մարզի Ամբերտ ամրոց և Քարիլիջ տանող ճանապարհները փակ են։ Վարդենյաց լեռնանցքը փակ է միայն կցորդիչով բեռնատարների համար։ Սյունիքի և Կոտայքի մարզերի ավտոճանապարհները սառցակալած են։ Լարսի ճանապարհը բաց է բոլոր տրանսպորտային միջոցների համար։ Ձմեռային անվադողերով երթևեկելը պարտադիր է։ Այսօր այսքանը, տաղավարում Ալիս Մելիքսեթյանն է, խաղաղ գիշեր։